Լսեն սնայք, սենց բան մենակ իմ մոտ կարակտենակ։ Նե որ ասմեն չինական Rolls, այդ ավտոնա Hong Ki E H S 9 կարացել եմ ասեմ անում։ Մալով։ Լրիվ դիզայնը, որ դա եմ իսնայմ ես, ոնցոր կալինան լինի, բայց ինքը չինական ավշի, բայց չինական, որ ասում ենք, մենք պատկեցում ենք ինչ-որ էժանոց ավտոներ, բայց ինքը էժանոց չի վաբշ։ Դեմից շատ սիրուն է։ Ահավոր սիրուն է։ Այս կարմիր պալոսկենա դզում, այս բանը սամ, դռները փակում բացում ես, այս լույսերը կարմրում է։ Օպտիկան են, որ վերջնա, լուրջ եմ ասում, ասենք գիշերը ցերեկա սարքում։ Գիտեք ինչ այսի բանա, զայրատկենա ցույց տալի իրա։ Եվ ինձ բանը սկեքով ինչ դման, ոնց որ հերախսի մեջ, էլ է, այն պրինցիպն է։ Հոնք չի է իրա ունը, հոնք չի, չգիտեմ ինչ որ տենց, ով ինչ ձև ասես ասում է իրա։ Հետևից էլ եմ, որ բեսամ սիրունա, նո, իմ կարծիքով ամնեն դեպս, չգիտեմ։ Ինքը լրիվ էլեկտրական այի դեպ, զայրատկի տեղնա։ Հիմա նայեք, տեխնիկականից մեկ է Ջորդանը։ Ինքը շատ հզոր է, ինքը կոմֆորտ ռեժիմում 4-8-ում է 100 հասնում, որ ասենց ասած սպորտ ռեժիմում 4 վայրկյանում է ինքը 100 հասնում։ Ասենք ինչ-որ X6M, ինչ-որ 63 AMG-ներ բան, իրանց այդ հավասար ինքը կետ է, ասենք իրա նյուտոն մետրները շատ բարձր են, ինքը տեղից գիտեք ոնց է թռնում, ես ցույց կտամ այդ վիդեոն։ Իդեպ Մայոս Ավտոշոփ, հրաշալի ավտոաքսեսուարներ, գալիս եք մեր մոտ, մենք համ տեղադրում ենք աքսեսուարները, համ էլ վաճառում ենք։ Սա ինֆորմացիան ներքևում կա։ Եթե երկիրը գիտեք ո՞նա, որ դու նայում ես չինական ավտով, մտածում ես, որ պետք լավը չլինի ինչ-որ մատերիալները, ինչին ձեռես տալի հաճելի է։ Այստեղ որ ավտոյը ինչ-որ անցնելուց իրեն դուրս բացա լինում, ես կապույտը կարմիր է սկսում թարթել։ Էսի Mercedes-ին եմ շատ նմանցնում։ Մուզիկան կասեի ինչա, պրոստը չեմ կարում կարդամ չիները։ Բոսա, բոս ֆիրմայա պաստորեն, պրոստը չիներն է գնաց։ Պատագրերներով էս ռեժիմներով նստանի բանա լինելնեի լավն է։ Մոբիլներին կայֆենա, որ տորնուզես տալի խոդանգնում ինքը։ 1 մոնիտոր, 2 մոնիտոր, 3 մոնիտոր, 4 մոնիտոր, ահա մի հատ էլ ստեղ 5-րդը։ Շատ սիրուն է, եթե լուրջ, ահա որ սիրուն սալոն ունի, ստեղ պանորամա է իհարկե։ Տեսեք, էսի կլիմատ կոնտրոլն է, էսի մոնիտորը դրա համար է պատասխան տալի։ Էսի մոնիտորը օրինակի համար երկ լսել ինչ որ մենյուներ, ավտոյի մասին ինչ որ տեղեկություններ, ասենք YouTube բանել ունի։ Իդեպ կարակ YouTube-ը մտնեք, նույնն էլ այն մի մոնիտոր, ոնց որ երկուսի համար էլ կա, օրինակ հեռախոսի պեսա 65% հլը կա, 385 կիլոմետր քշելու։ Դե այստեղ նայեք, ռեժիմներն ունի դեմ, որ խոսքի ավտոին մոտիկանա տորմուզ տա, գծերից դուրս չգա։ Այստեղ նա ցած դարակ կա հետարքիր։ Ունի դավոճիկներ իհարկե։ Այստեղ ունի Face ID ինքը, օրինակի համար չգիտեմ, չեզում բանալին հետդ մանտաս, պրոստը նստես ավտոն ճանաչի ինքը քեզ։ Ուրենք ասել էլի։ Իդեպ Մայոս Ավտոշոփ, հրաշալի ավտոաքսեսուարներ, ցաղ ինֆորմացիան ներքևում։ Հետևի նստարանները իրարից առանձին են, տեղը են, որ պատկերացրեք խոսքի ինչ տիպի շատ է, էլի, ահա որ շատ է։ Դե հետևում իհարկե իր առանձին կլիմատը ունի, պլյուս տեղ նաև երկու տեղ էլ հետևում կա, այնտեղ երևի թե արդեն երեխեքի համար, ճիշտ այստեղ երեխեքին ավելի կոմֆորտ կլինի, բայց այն որ ինչ որ մի տեղ եթալու համար կարակտը մեծերով էլ տեղավորվեք, ես դեմինը մի քիչ ուղակի պետք է առաջ բրթել։ Ես հետևի նստարաններն էլ իհարկե սենց էլեկտրական են սախ։ Այս կնոպկիկն են շատ լավ են, որ շատ համկայֆ մատերիալ են, այնտեղ ամեն որ կպնում ես դուրդ գալիս է, այս հետարքիր մատերիալը։ Ահա, սրանք էլ են էլեկտրական, ստեղից այնց իրան կառավարվում, պարկում են, սիրուն։ Տեսեք, մի հատ հետարքիր էքսպերիմենտ ենք անում հիմա, ավտոներինը վաբշե լինում են, չէ՞, դեպքերը բանալին մնում ու մեջը դռները փակվում է, հիմա սրապարագայում էտի չի աշխատում, ու հետարքի ձևը նայք, հիմա փակում է բագաժնիկը, դռները։ Նայք, բանալին գցեց մեջ, դռները փակա հիմա։ Նայք, չփակեց դռները։ Նորից էդ բացեց բագաժնիկը, ոնց որ ինքը ասում է, որ չի կարելի բանալին մեջ դռները չի կարելի փակել, որևէ պրոբլեմի առաջ չկանգնես։ Այսի շատ կայվ բանա։ Տեսեք, ստեղ մի հատ հետարքի ռեժիմ ունի, Մայոս Ավտոշոփի աքսեսուարներից է իդեպ, այս ես դնում եք նայեք ստեղ, սենց սխում եք, ինքը իշնում է ներքև, հետո ստեղ բանկա, մի հատ կնոպկակ ասենց սխում եք, մի ռեժիմը բարձրանում, սխում եք, մի ռեժիմ էլ է բարձրանում։ Ստեղ իհարկե ինքը ունի 360 աստիճան ու պլյուս, ասենք նայեք ավտոն թափանցիկա դաժը ցույց տալի, որ դուք տակն էլ տենեք ինչա կատարվում։ Գնենք հիմա, պետք է գնա, այնտեղ պարկինգ լինի։ Այնա ցույց է տալի ոնց է ավտոն այնտեղ, պետք է հասնի իր մոտ, որ չի բանի չենք կպնում։ Շատ իդեալական բան է։ Այսինքն մարդկանց համար, ովքեր որ չեն կարող պարկով կանեն, ասենք էսի շատ թույն համակարգ է, այլ ես կարծում եմ պարտադիր չի գծերի մեջ ինքը անի։
դու գծում ես կոնկրետ քո ձևով որտեղ ես ուզում ինքը պարկինգ լինի, կոնկրետ այդ տեղում է ինքը պարկինգ լինում։ Փափուկը բեսամ, դառնալ որ ինքը էլեկտրականը вообще ձեն չկա։ Օհ։ Շատ ուժեղ է խփում, բայց գազը տալիս ես շունչը սամալը։ Սումը բանն է, որ սամալյոտը որ թռնում ես, շունչը զբանալում է, միտես ակա այդ նույն այդ ֆորմատն է։ Սկսում ես դժվար շնչել այդ բանի, չեմ ասում։ Հերախոսը դիտ բառը չանգան։ Նստած ասեմ զգացողություններով, այն որ սենց էլի իշքան ավտո որ ես նստել էի, այս տիպի չէր եղա էլի, այն որ ինչ-որ սկսանում հերախոսը պայծ նորմալ ծառը, որ կանես խոսած մի բան չի լինում բաբշե։